18 տարի ազատազրկում թե ցմա Հայկազ Բարսեղյանի սպանության գործով 6 տարի ընթացող դատական նիստերը կարծես թե ավարտական փուլին են հասել եւ դատարանը պետք է որոշում կայացնի Սակայն օրեր առաջի հայտ են եկել նոր մանրամասներ որոնք կրկին հետաձգում են դատական առաջին այցյանում գործի քննության ավարտը Դատարանին են ներկայացրել մի տեսանյութ, որտեղ վկաներից երկուսը հերքելով իրենց նախաքննական ցուցմունքները նշում են, որ իրենք ոչինչ չեն տեսել։ Ընդ որում, վկաներից մեկին տեսանկարահանել են գաղտնի առանց իր իմացության։ Պարզվում է Woman Samson անունով մեկը, ով հանդես է եկել դատավորի և մեղադրյալներից մեկի անունից, վերջին օրերին զանգահարել է գործով անցնող վկաներին և հորդորել փոխել իրենց նախաքննական ցուցմունքները և նշել, որ իրենք ոչինչ չեն տեսել և ոչինչ չեն լսել։ Մեզ ասած տեղեկությունների համաձայն նա նույնիսկ սպառնացել է գործով անցնող վկաներից մեկին ասելով որ եթե նա չփոխի իր նախաքննական ցուցմունքը եւ դատարանին հայտնած տեղեկությունները ապա տղաները պատժի կրումից հետո ամեն ինչի ընդունակ են եւ պատրաստ են վրեժխնդիր լինել նշենք որ հենց այս տեղեկությունների մասով հաղորդում է ներկայացվել ոստիկանություն Անդառնալով աղմուկահարույց այս սպանությունը կարճ հիշեցում կատարենք։ Հայկազ Բարսեղյանը սպանվել է 2015 թվականի հունվարի 29-ին։ Այդ օրը առավոտյան նրա մարմինը հայտնաբերվել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի Բաքու ծողից կախված։ Սպանության մեջ մեղադրվողները 4-ն են. Վաչե Սահակյանը, Մովսես Ազարյանը, Նորիկ Սահակյանը եւ Գնել Թևոսյանը, ովքեր Բարսեղյանի ծառայակից ընկերներն էին։ Ըստ մեղադրանքի, ամբաստանյանները Հայկազին սպանել են գիշերը անկողնում, ապա ինքնասպանության տպավորություն ստեղծելու համար նրան տարել ու կախել են ինստիտուտի սպորտհրապարակ Կուրսանտ Հայկազ Բարսեղյանի սպանության գործով դատավարությունը հասել է ճառերի փուլին։ Դժոխ իրավահաջորդը եւ նրա ներկայացուցիչը իրեն զայրույթն ու բողոքն են արտահայտում դատախազի ներկայացրած միջնորդության դեմ։ Նա դատարանին միջնորդել էր մեղադրյալների նկատմամբ պատիժ նշանակել 18-ից 20 տարի ազատազրկում։ Դժոխ կողմը պնդում էր, որ տղաների կատարած սառնասիրտ ու անմարդկային արարքի համար նրանք պետք է դատապարտվեն ցմա ազատազրկման։ Ճառերի փուլը գրեթե ավարտված է եւ կողմերը սրտադրով սպասում էին, թե վերջին ճառից հետո ինչ որոշում կկայացնի դատարանը։ Նիստի ժամեր առաջ դժոխ Հայկազ Բարսեղյանի հայրը տեղեկանում է, որ նիստեղ չի կայանալու։ Նոր տեսանյութեր են ի հայտ եկել։ Դաժան սպանության օրը Խաչիկ Մինասյանը օրապահ է լինում, Թելմա Մխիթարյանը հերթապահն է լինում։ Տեսաուղերձներ են ուղարկել դատարան, որ իրանք ոչինչ չեն տեսել այդ օրը, ոչինչ չեն լսել։ Բարև ձեզ, հարգելի դատարան, ես Մինասյան Խաչիկն եմ։ Զրուցել եմ Վաչե Սահակյանի ընկերոջ հետ։ Սամսոն Շահումյանի հետ եւ կապված իմ վերջի գրասցուցմունքների հետ խնդրում եմ հիմք համարել այդ իմ վերջի գրասցուցմունքը եւ ավելացնելով որ կապված Հայկազ Բարսեղյանի սպանության հետ ես եղել եմ այդ ժամանակ դիվիզիոնում օրապա եւ Ուզում եմ նշեմ, որ իմ ծառայության ընթացքում ոչ մի արտարոցք դեպք տեղի չի ունեցել եւ հատկապես ուզում եմ շեշտեմ այն հանգամանքը, որը որ ես իմ ցուցմունքների վերջի ցուցմունքի մեջ եմ նշել, որ ժամը 1:03 ընկած հատվածներում եղել եմ արթուն եւ ոչ մի բան ես այդ ժամանակ չեմ տեսել եւ միշտ եւ ես հանգստացել եմ մենակ իմ հանգստի ժամին որը որ նախատեսած ա եղել ներքին ծառայության կանոնագրքով 2 ժամ կանգնելուց հետո 2 ժամ հանգստացել եմ իսկ իմ ծառայության ընթացքում ոչ մեկին ես չեմ տեսել Դա արդեն ճիշտ ասած շատ կասկածելի ինձ թվաց սկզբից Սամվել Սերոփյանը սենյակի տղաներից մեկը որ հիմա Ռուսաստանի Դաշնությունում է գտնվում ու չգիտեն գիտեք ինչներ հետ ակրքիրը որ նրա ծնողին հայրին հորը ասենք դատարան են միջնորդել կանչել հենց ամբաստանյալների փաստաբանները պնդեցին որ թողա ինքը պատասխանը իր տղեն որտեղ է գտնում որդին ծնողը եկավ եւ ասեց ես ոչ համար գիտեմ ոչ էլ տեղը գիտեմ ասենք երբ որ զանգում եմ մի օր կարող է այս քաղաքում լինի անծայրածի մեզ Ռուսաստան է ես ասեցի ես չեմ կարող ասեմ ինքը որտեղ է բայց ինչ-ինչ պատճառներով Woman Samson Շահումյան անունով մեկը որը Վանաձոր քաղաքից է չգիտես ոնց իր համարը ոնց ասած ճարել էր
եւ զանգահարել է։ Վկաներից Սամվել Սերոբյանին նկարահանել են գաղտնի առանց իր իմացության։ Վերել է դատարանը ներկայացրել, որ Սամվել Սերոբյանը հաստատում է ինքը, որ այդ ոչինչ չի տեսել նորից, ոչինչ չի լսել։ 4-ի ամ փաստաբաններն էլ պնդում են, որ այդ 6 հոգին են կատարել, այդ երեխաներն են կատարել, որը չի ապացուցվել, ապացուցվել է հակառակը, որ այդ 4 տականքներն են կատարել։ Եվ դրանից հետո դե հասկանալիա դատարանը մերժեց այդ միջնորդությունը, փաստաբան Նադիրյանը հայտարարեց, որ դատական նիստերը նորից պիտի վերսկսվի։ Հետո որ հետաքրքրվեց դատարանը ինչում նա կայանում հարցը, մերժեց այդ միջնորդությունը, որովհետև ասես դա չի կարելի հիմք համարել, ինչ որ մեկը Ռուսաստանից, թե կուզ վկան, ինչ որ տեսաուղերս ուղարկել, որ ոչինչ չեմ տեսել, ոչինչ չեմ լսել։ Հարկ է նշել, որ նույն անձինք նախաքննության ընթացքում եւ հետագայում արդեն դատարանում հարցաքննության ժամանակ ներկայացրել են խոսում փաստեր, որոնցով հիմնավորվել էր մեղադրյալների առնչությունը սպանության գործի։ Ոչ միայն նշված վկաները, այլ ննջասենյակում գտնվող նաեւ մյուս վկաները եւս նախաքննության ընթացքում բավականին լայնածավալ այսպես մանրակրկիտ ցուցմունքներ։ Մեր ունեցած տեղեկությունների համաձայն Ոմն Սամսոն անունով մեկը, ով քրեական գործի քննության որևէ դրվագով չի անցել, վերջին օրերին հանդես է եկել դատավորի եւ մեղադրյալներից մեկի, Պաչեի անունից, եւ կապ հաստատելով վկաների հետ, նրանց հորդորել է դատարանի համար տեսաուղերձներ պատրաստել։ Սենյակի տղաները, ասեմ ձեզ, բոլորն էլ մերժել են, ասել են մենք ինչ տեսել ենք, ինչ լսել ենք, դա դատարանին պատմել ենք եւ մեր նախաքննական ցուցմունքներում էլ գրել ենք։ Ես զրուցեցի Խաչիկ Մինասյանի հետ եւ հետաքրքիր է նաեւ, որ ասենք ես կխնդրեի, ասենք դատարանը սրա մեջ ու մեծ ուշադրություն դարձնի, որ Խաչիկ Մինասյանը հայտնեց, որ Սամսոնը իր հետ զրույցի ժամանակ հեռախոսով հայտնել է, որ դատավորը, ոչ թե դատարանը, նայեք, ասենք դատավորն է անձամբ խնդրել իրեն, որպեսզի զանգի տղաներին համոզի, որ իրանք իրանց ցուցմունքները փոխեն։ Մի քանի օրը բավականին ակտիվ փորձեց ինքը եւս տեղեկություններ հավաքել Արկադի Բարսեղյանը, եւ պարզվեց, որ գրեթե բոլոր վկաներին փորձ է արվել, մի մասը դուրս են եկել հանդիպման, մի մասը դուրս չեն եկել, մի մասը առհասարակ զանգահարել գործով քնիչին են բողոքել, որ դադարեցվի այդ հետապնդումները։ Երբ որ առաջի դատական իստուն Սամվել Սերոբյանի հետ տեսաուղերձով ուղարկել էին, դատավորը այն հարցին Վաչե Սահակյանին, ամբաստանյալ Վաչե Սահակյանին հարցրեց. «Դուք ճանաչում եք Սամսոն Շահումյանին»։ Վաչեն պատասխանեց, որ չեմ ճանաչում։ Այնինչ բոլորի անունից ելույթ ունենում, որ ասենք Վաչե իր անգերն է, ու Վաչեն խնդրելա, դատավորը խնդրելա, դատախազը խնդրելա, որ դուք ձեր ցուցմունքները փոխեք։ Տեսաուղերձների բովանդակային հարցում եւս աջակցություն է ցուցաբերել վկաներին, հորդորել է, որպեսզի նրանք ասեն, որ դեպքի օրը ոչինչ չեն տեսել եւ ոչինչ չեն լսել։ Վարդանյան Գևորգի հետ զրուցում եկել են իրենց տուն, զանգահարել են, իջել է Գևորգը, իրենց հանդիպել է, չիմանալով ովքեր են։ Սամսոնի ասելով, որ Նադիրյան, փաստաբան Նադիրյանը պատրաստ է ստանձնի իր պաշտպանությունը, եթե ինքը գա, հայտնի, որ ոչինչ չի տեսել, ոչինչ չի լսել։ Մեր ունեցած տեղեկություններով այսպիսի տեղեկատվություն է փոխանցվել վկաներին, որ եթե տղաները դատվեն, ապա նրանք 20 տարի հետո դուրս կգան եւ բոլորը արդեն ընտանիքներ, երեխաներ կունենան, բայց չեք մտածում դրա մասին։ Դա իմ եւ ստեղության բոլորի անկալմապ է, դա ակնհայտ սպառնալիք է, այլ ինչ է։ Սպառնալիքների մասով դժոխ կողմը ոստիկանություն հաղորդում է ներկայացրել, որի վերաբերյալ նյութեր են նախապատրաստվում։ Շուրջ 6 տարի ընթացող դատական նիստերը դեռևս շարունակվում են։ ԱՄԿ-հարույց քրեական գործի դատավարական ողջ ընթացքը կշարունակի մնան մեր ուշադրության կենտրոնում։ Քաղաքական հայացքների պատճառով անձիկ ազատվում են աշխատանքից եւ ստեղծում հրաշալի նախադեպեր։ Նրանք պայքարում են իրենց ոտնահարված իրավունքների համար եւ դատական ճանապարով արձանագրում հաղթանակ։ Պետական գույքի կառավարման կոմիտեում զբաղեցրած պաշտոնից 2 տարի առաջ ազատված Աննա Հակոբյանը դատանում հաղթել է Լենա Նազարյանի ամուսնուն։ Աննա Հակոբյանը 2019 թվականին հայցադիմում էր ներկայացրել Հայաստանի Հանրապետության վարչական դատարան աշխատանքից ազատելու հրաման անվավեր ճանաչելու եւ իր խախտված իրավունքը, այն է Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեին պարտավորեցնել վճիռն օրինական ուժի մեջ մտնելուց հետո հնգորյա ժամկետում իրեն վերականգնել իր նախկին պաշտոնում։ Իսկ դրա անհնարինության դեպքում Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման եւ ներդրումների
ներդրումների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեին եւ տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարությանը պարտավորեցնել իրեն նշանակել մասնագիտական ունակություններին համապատասխան եւ իր նախկին պաշտոնին համարժեք այլ պաշտոնի։ Ինչպես նաև հոգուտ իրեն բռնագանձել նրա միջին աշխատավարձը Հարկադիր պարապուրտի ամբողջ ժամանակահատվածի համար։ Օրեր առաջ Հայաստանի Հանրապետության վարչական դատանը բավարարել է Աննա Հակոբյանի պահանջը՝ իր իրավունքների համար պայքարող քաղաքացին կրկին կվերադառնա աշխատանքի։ 2017 թվականի հունիսից մինչև 2019 թվականը Աննա Հակոբյանը աշխատել է պետական գույքի կառավարման կոմիտեում։ 2010 թվականի իշխանափոխությունից հետո պետական գույքի կառավարման կոմիտեում ղեկավար կազմի փոփոխություն է տեղի ունեցել։ Նոր ղեկավար կազմի գալու հետ մեկտեղ բնականաբար կազմվեց անցանկալի մարդկանց ցուցակ, որում ես կարծում եմ համենայն դեպս առաջի երեակի մեջ ես ներառված էի, որովհետև եթե ցանկացած պարագայում այդպես է, եթե մարդը սկզբունքային է եւ շարունակում է մնալ նույն տրամաբանության ու գաղափարների մեջ, իրենից շատ արագ պետք է փորձեն ազատվել, ինչը փաստացի տեղի ունեցավ ինձ հետ։ Աննան նշում է, որ իր ընկերներից ոմանք ղեկավար կազմի հորդորների եւ ճնշումների ազդեցության տակ սեփական դիմումի հիման վրա ազատվել են աշխատանքից։ Ես ինքս լավ հասկանալով, որ եթե ես դիմում գրեմ ազատման հետագայում, չեմ կարողանալու որևէ ձև վիճարկել, նախընտրեցի մնալ այնքան, ինչքան որ անհրաժեշտ կլինի ու շարունակել իմ դեմքը պահելով աշխատել առանց կաշկանդվելու, որովհետև որևէ մեկը չի կարող սահմանափակել իմ քաղաքացիական ակտիվությունը կամ իմ քաղաքական դիրքորոշման հետ կապված զրկել ինձ աշխատանքից այն պարագայում, երբ ես հանդիսանում եմ քաղաքացիական ծառայող։ Սկսվում են լայնածավալ ստուգումներ, որոնց նպատակը ըստ մեր զրուցակցի իրենք արկապահական տուժի ենթարկելներ կամ նկատողություն տալը։ Այդ ճանապարհը չստացվեց, խափանվեց, իրենք գնացին բաժինը վերակազմակերպելու տրամաբանությամբ, ինչի արդյունքում պիտի իրենք կրճատեին ինձ։ Այստեղ հատուկ ուշադրություն եմ ուզում հրավիրել, կրճատեն ինձ, որտեղ ոչ թե հաստիքը, որովհետև հաստիքը նույնությամբ մնացել է, ինձ ազատել են աշխատանքից։ Ինձնից հետո այդ հաստիքում մարդ են նշանակվել։ Ես գալիս եմ բացում իմ Marlboro-ի համակարգը ու տեղեկանում, որ նախորդ օրվանից ազատված եմ աշխատանքից։ Աննա Հակոբյանը 2019 թվականի մարտի 14-ին այցադիմում է ներկայացրել Հայաստանի Հանրապետության վարչական դատարան, ընդդեմ Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության և Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեի, պահանջելով, որ ավովեր ճանաչեն իրենց զբաղեցրած պաշտոնից ազատվելու վերաբերյալ հրամանը և վերականգնեն իր խախտված իրավունքները։ Դատարանից քաղաքացին պահանջել է Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեին պարտավորեցնել գծիր նորինական ուժի մեջ մտնելուց հետո հնգորյա ժամկետում իրեն վերականգնել իր նախկին պաշտոնին, ինչպես նաև հոգուտ իրեն բռնագանձել իր միջին աշխատավարձը Հարկադիր պարապուրտի ամբողջ ժամանակահատվածի համար։ 1-2 մարդու կամայականության այդ կապրիզի պատճառով պետությունը, մասնավորապես պետբյուջեն, հիմա հսկայական ծախսեր է կրելու։ Ես որպես պետական ծառայող 12 թվականից ես պետական համակարգում եմ աշխատում։ Ես շատ լավ գիտեմ ինչ է նշանակում պետություն։ Եվ այս պարագայում ինձ համար ցավ է, երբ անկախ իմ կամքից ես դարձել եմ ինչ որ մարդկանց կամայականության զոհը, եւ ինձ պես զոհ է նաեւ մեր պետբյուջեն։ Մեր համակարգացիների հարկերից գոյացող պետբյուջեն, որը 1-2 տգետի կամայականության պատճառով այսօր պիտի ահռելի ծախսեր կրի ենել սոցիալական այս մեր գերլարված պայմաններում։ Ես նույնիսկ ուզում եմ նշել, որ փաստաբանի ծախս չեմ խնդրել դատական հայցով։ Իհարկե մի քիչ տրամաբանական չի եւ ծիծաղում են ընկերներս, ասում են ոնց կարելի է, էլի, ի վերջո ինչի ես դու քո գրպանից տալիս դա փաստաբանի գումարը։ Շուրջ 2 տարի ընթացող դատական իստերի արդյունքում օրեր առաջ Հայաստանի Հանրապետության վարչական դատարանը բավարարել է Հակոբյանի հայցը։ Նման նախադեպերով կարծում եմ շատ լավ կլիներ, որ այս կամայականություն ցուցաբերող մարդիկ իրենց գրպանից վճարեին այդ գումարը, ինչի՞ պիտի բյուջեն ամեն անգամ բյուջեից դուրս գա։ Այսինքն սա ստացվում է բյուջեի մսխում։ Սա կարևոր հաղթանակ էր Աննա Հակոբյանի համար։ Ես բնականաբար վերադառնալու եմ աշխատանքի, վերադառնալու եմ, որովհետև այնտեղ կիսատ գործեր ունեմ թողած։ Եվ այս պայքարը ինձ համար ուղղակի լոկալ պայքար էր եւ անհրաժեշտ էր, սա բարոյական առաջին հերթին պայքար էր եւ հաղթանակ այս թշվառ իշխանությունների դեմ։
Հատկապես տարվա այս եղանակներին գյուղատնտեսության զարգացման համար հակակարգտային կայանների անխափան գործունեությունն առանցքային նշանակություն ունի, պարզվում է։ Ոմանք սա գիտակցում են, ոմանց համար էլ սա անձնական շահ հետապնդելու գործոն է։ Այս նկատառումը ոստիկանության ծառայողներինն է, հերթական հանցավոր միջադեպը բացահայտելուց հետո։ Ոստիկանության արմավիրի բաժնի քրեական հետախույզներն այս շաբաթ նաև բացահայտել են գյուղատնտեսության ոլորտին հասցված վնասի դեպք։ Էջմիածին քաղաքի 27 համյա մի բնակիչ գողացել է արմավիրի 9 գյուղերի հակակարգտային կայանների մարտկոցներ։ Նա հայտնաբերվել է և բերման ենթարկվել ոստիկանության արմավիրի բաժին ու տվել խոստովանական բացատրություն։ Գողոնը մասամբ հայտնաբերվել է, իսկ դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Գյուղատնտեսության ոլորտում հակակարգտային կայանների գործունեության կարևորությունը գիտակցելը դժվար չէ։ Դժվար է զսպել հանցավոր մտադրությունը կամ անձնական շահի գայթակղությունը։ Հատկապես գարնանային ամիսներին գողանալ շուրջ 9 գյուղի հակակարգտային կայանների մարտկոցներ և չմտածել հետևանքների մասին անընդունելի դրսևորում է։ Հանցագործության հիշյալ դեպքը գրանցվել է Արմավիրի մարզում։ Ոստիկանության Արմավիրի բաժնում հաղորդում է ստացվել այն մասին, որ մարտ-ապրել ամիսներին շուրջ 9 գյուղերից գողացել են հակակարգտային կայանների 7 մարկոզներ, պոակին պատճառելով 240 000 ՀՀ դրամի վնաս։ Քրեական հետախույզների պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում տեղեկություններ են ստացվել, որ գողությունները հնարավոր է կատարած լինի Էջմիածին քաղաքի Վազգեն առաջին փողոցի 21 ամյա մի բնակիչ։ Տեղեկությունը ճշմարիտ էր։ Նա Էջմիածին Զվարթնոց թաղամասից բերմանը ենթարկել ոստիկանության Արմավիրի բաժին, որտեղ և տվել է ինքնախոստովանական բացատրություն։ Արմավիրի բաժնում պարզվել է, որ նա նաև գողացել է Մրգաշատ, Արևիկ, Ալաշկերտ համայնքների հակակարգտային կայանների մարկոսները։ Գողոնը մասամբ հայտնաբերվել է, հարուցված քրեական գործը ուղարկվել է Արմավիրի քնչական վարչություն։ Ոստիկանության Արմավիրի բաժնի քրեական հետախույզները բերման են ենթարկել Ակնաշեն և Փարաքյար գյուղերի բնակիչների թմբրանյութ օգտագործելու կասկածանքով։ Այնուհետև նրանց անձնական խուզարկությամբ ոստիկանության ծառայողները հայտնաբերել են տարբեր քաշերով մարիխուանային նմանվող դեղնականաչավուն զանգվածներ ընդհանուր առմամբ 25 գրամից ավել քաշով։ Արմավիրի քրեական հետախույզները օպերատիվ ճանապարհով պարզել են, որ նրանց մարիխուանայի նմանվող զանգվածները 20,000 և 30,000 դրամով իրացրել է ավելի վաղ իրենց տեսադաշտում հայտնված Արգավանդ գյուղի մի բնակիչ։ Նա հայտնաբերվել է թմբրամիջոց իրացնելու կասկածանքով բերման ենթարկվել և ցուցմունք տվել ոստիկանությունում։ Պարզվել է, որ վերջինս իր հերթին թմբրամիջոցները գնել է 76 ամյա համագյուղացուց։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, հիշյալ անձանց մեղադրանք է առաջադրվել, 76 ամյա թոշակառուն և նրանից թմրամիջոց գնաց համագյուղացին կալանավորվել են։ Հայաստանի Հանրապետությունը թմրամիջոցներ արտադրող երկիր չի համարվում, իսկ թմրամիջոցների օգտագործման ներքին ծավալները հարևան երկրների հետ համեմատած մշտապես ցածր են եղել։ Հայաստանի և հարևան երկրների միջև ներկայիս սահմանափակ շարժը երկիրը դարձնում է թմրամիջոցների շրջանառության երկրորդական ուղի։ Չնայած այս ամենին, նրանց, որոնց հարկավոր է հայթայթել թմրանյութեր, գտնում են ամեն տեսակի տարբերակներ, ընդհուպ գտնվում են նաև աճեցնողներ և իրացնողներ։ Հանցավորության այս տեսակ դրսևորումներ վերջին օրերին բացահայտվել են ոստիկանության Արմավիրի բաժնի ծառայողների կողմից։ Ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ոստիկանության Արմավիրի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ են ստացել, որ Արմավիրի մարզի Արգավանդ գյուղի բնակիչներից մեկը տարբեր անձանց թմրամիջոցներ է իրացնում։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում Արմավիրի մարզի Ակնաշեն և Փարաքար գյուղերից մեքենաներով հանդերձ բաժին բերման ենթարկվեց 2 տղամարդ։ Նրանց անձնական խուզարկությամբ և մեքենաների զնունությամբ հայտնաբերվեցին տարբեր քաշով մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգվածներ, ընդհանուր 25 գրամից ավել քաշով։ Արմավիրի քրեական հետախույզները օպերատիվ ճանապարհով պարզեցին, որ նրանց մարիխուանայի նմանվող զանգվածները 20,000 և 30,000 դրամով իրացրել էր իրենց տեսադաշտում հայտնված Արգավանդ գյուղի բնակիչը։ Նա հայտնաբերվեց և թմրամիջոց իրացնելու կասկածանքով բերման ենթարկվեց Արմավիրի բաժին։ Ենթադրյալ հանցագործությունը իրականացնելու համար նրան մեղադրանք է առաջադրվել։ Նրա անձնական խուզարկությամբ ևս մարիխուանայի նմանվող զանգվածներ են հայտնաբերվել։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվեցին, Արմավիրի քրեական հետախույզները տեղեկություն ունեին, որ Արգավանցին էլ իր հերթին չխոշ 5000 դրամով թմրամիջոց էր գնել 76 ամյա համագյուղացուց, որի տանը կատարված խուզարկությամբ հայտնաբերվեցին կանեփի սերմեր
Մարիխուանան այն նմանվող զանգված։ Հարուցված քրեական գործի շրջանակներում 76-ամյա թոշակառուին եւս մեղադրանքի առաջադրվել։ Նշենք նաեւ, որ նրանից թմրամիջոց գնող բնակիչը նախկինում դատապարտված է եղել դարձյալ թմրանյութեր գնելու եւ իրացնելու համար։ Վերջիններս կալանավորվել են։ Սույն դեպքով կատարված այլ խոզարկություններով հայտնաբերվել են կանեփի սերմեր եւ ինքնաձիգի փամփուշտներ, նշանակվել են փորձաքննություններ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են։ Վերջին տարիներին լայն տարածում են ստացել ավտոմեքենաների հաշվառման համարանիշների հափշտակության, այնուհետև նշված համարանիշները վերադարձնելու դիմաց տրանսպորտային միջոցի սեփականատիրոջից որոշակի հատուցում պահանջելու կամ առանց նման պահանջի դեպքերը։ Այս հարցով մեզ հաճախ ահազանգող քաղաքացիների խնդրով այս պահին զբաղվում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը։ Ըստ այդ, օրենսդրական փոփոխություններ է առաջարկվել նմանատիպ հափշտակության և շորթումների դեմ քրեաիրավական պայքարի արդյունավետությունը բարձրացնելու համար։ Դատախազության կողմից կատարվել են ուսումնասիրություններ և արձանագրվել այս տեսակ հանցագործության բազմաթիվ դեպքեր, որոնց արդիվ հարուցվել են քրեական գործեր։ Նշենք նաև, որ արձանագրված դեպքերի համեմատ քիչ թվով քրեական գործեր հարուցվելու հանգամանքը պայմանավորված է գործնականում տրանսպորտային միջոցների հաշվառման համարանիշների հափշտակության որակման հարցի շուրջ առկա տարակարծություններով։ Մասնավորապես, քրեական գործեր չեն հարուցվում այն հիմնավորմամբ, որ հաշվառման համարանիշները հափշտակության առարկա չեն հանդիսանում, քանի որ իրենցից որևէ արժեք չեն ներկայացնում։ Մինչդեռ հափշտակության առարկա կարող են հանդիսանալ ցանկացած տեսքով ապրանքանյութական արժեքները, որոնք ունեն արժեքի տնտեսական հատկանիշ։ Գործի հարուցման համար այս որակումը շատ կարևոր է, ուստի նախաքննական մարմինը այսուհետ պետք է առավել ուշադիր լինի։ Ուսումնասիրությամբ պարզվել է, որ 2020 և 2021 թվականների հունվար-փետրվար ամիսների ընթացքում միայն Երևան քաղաքում արձանագրվել է ավտոմեքենաների հաշվառման համարանիշների հափշտակության 306 դեպք։ Արձանագրված դեպքերից 261-ով որոշումներ են կայացվել քրեական գործ հարուցելը մերժելու մասին, ընդ որում դրանցից 235-ը հանցակազմի բացակայության, 17-ը հանցադեպի բացակայության, 9-ը դիմողի բողոքի բացակայության հիմքերով, իսկ 3 դեպքով նյութերի նախապատրաստումը այդ պահին եղել է ընթացքի մեջ։ Արձանագրված 306 դեպքերից քրեական գործեր են հարուցվել միայն 42-ով, այն էլ այն դեպքում, երբ հափշտակված համարանիշները վերադարձնելու դիմաց սեփականատիրոջից որոշակի հատուցում է պահանջվել։ Ըստ այդմ, 41 գործ հարուցվել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 182-րդ հոդվածի առաջին մասով։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը այս տեսակի հանցագործության դեմ քրեաիրավական պայքարի արդյունավետությունը բարձրացնելու համար օրենսդրական փոփոխություններ է առաջարկում։ Քրեական օրենսգիրքը ավտոմեքենայի պետհամարանիշի հափշտակությունը առանձին հոդվածով չի նախատեսում, իսկ այլ հանցակազմերով դրանց որակումը պայմանավորված պետհամարանիշ առարկայի առանձնահատուկ բնույթով խնդրահարույց է, ստեղծված իրավիճակը շտկելու համար եւ այս փաստացի անպատշելիության մթնոլորտը վերացնելու համար դատախազության կողմից մշակվել է քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախ գից, այսինքն մենք նախատեսում ենք պետհամարանիշի հափշտակությունը քրեականացնել, քրեական պատասխանատվություն նախատեսել քրեական օրենսգրքի 324-րդ հոդվածի շրջանակներում։ Նշենք, որ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 324-րդ հոդվածը նախատեսում է քրեական պատասխանատվություն, քաղաքացու անձնագիրը, նույնականացման քարտը եւ նման պաշտոնական փաստաթղթերի հափշտակության վնասման կամ ոչնչացման համար, այն որակելով կառավարման կարգի դեմ ուղղված հանցագործություն։ Դատախազության կողմից առաջարկվում է նաև 324-րդ հոդվածում որպես արարքի օբյեկտիվ կողմի դրսևորում նախատեսել նաև շորթումը, միևնույն ժամանակ հաշվի առնելով այն, որ այս հանցագործության կատարմամբ քաղաքացիներին փաստացի պատճառվում է նյութական վնաս, քանի որ իրենք պետհամարանիշի ձեռքբերման համար օրենքով սահմանված կարգով վճարել են պետտուրքի գումար, ինչը առավել մեծ պահանջարկ ունեցող պետհամարանիշերի դեպքում կարող է հասնել ընդհանուր մինչև 8 միլիոնի, իսկ գիտենք, որ օրենսդրական արգելքը մեծ հնարավորություն չի տալիս հափշտակված պետհամարանիշը վերականգնել։ Նման դեպքերում առաջարկում ենք նաև 324-րդ հոդվածում որպես ծանրացնող հանգամանք նախատեսել այն դեպքերը, երբ պետհամարանիշը հափշտակվում է, շորթվում, վնասվում կամ ոչնչացվում, եւ դա պատճառում է խոշոր կամ առանձնապես խոշոր վնաս։ Միևնույն ժամանակ հոդվածում հստակեցվելու է խոշոր կամ առանձնապես խոշոր չափով հասկացությունները։ Դատախազության մեր զրուցակիցը նշում է նաև, որ այս դրական այս փաթեթ
Թեթի նախագիծ ընդունվելուց հետո նախատեսվող պատիժները։ Եթե պետհամարանիշի հափշտակվել է, շորթվել է, ինչպես նաև դրանք ոչնչացվել են, վնասվել են կամ թաքցվել են, որը կատարվել է շահադիտական դրությունով կամ անձնական այլ շահագրգռվածությունից ելնելով, ապա այս դեպքում նախատեսվում է տուգանք նվազագույն աշխատավարձի 300-ապատիկից 500-ապատիկի չափով կամ կալանք 1-ից 3 ամիս ժամկետով կամ ազատազրկում առավելագույնը 2 տարի ժամկետով։ Իսկ այն դեպքերում, երբ այս հանցանքների կատարմամբ խոշոր վնաս կպատճառվի, այս դեպքում արդեն նախատեսվում է տուգանք նվազագույն աշխատավարձի 500-ապատիկից 1000-ապատիկի չափով կամ ազատազրկում 2-ից 5 տարի ժամկետով, ինչ վերաբերում է առանձնապես խոշոր վնասի պատճառմանը, այս դեպքում արդեն նախատեսել ենք ազատազրկում 4-ից 8 տարի ժամկետով գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա։ Ըստ էության, հիշալ հանցագործությունների դեմ քրեա իրավական պայքարը կդառնա առավել թիրախային, կապահովի իրավական որոշակիությունը եւ կառավարման կարգի դեմ ուղղված հանցագործությունների ոլորտում պետության քրեական քաղաքականությունը առավել արդյունաբետ կիրականացվի։ Ձեր ոտնահարված իրավունքների եւ հնարավոր չարաշահումների բացահայտման գործընթացը կարող է լինել մեր ուշադրության կենտրոնում, եթե դուք զանգ տաք նշված հեռախոսահամարներով կամ պարզապես գրեք մեզ Facebook-յան էջին կամ էլեկտրոնային հասցեին։ Եվ ամենակարևորը, հիշեք, մենք միշտ շարժվում ենք հանցանքի հետքով։